ինչ մանրամասներ կհայտնեք, այսօր հարցաքննությունը փաստորեն իրանցիների շարունակվել է այսօր էլ առավոտից։ Պետք է շարունակվեր, այսօր մենք եկել ենք, հրավիրվել ենք, որպեսզի առերեսումը շարունակենք, բայց մեր իրապահ համակարգը չի դադարում իրենց ֆանտազիաներով մեզ զարմացնել, ապօրինությունների մակարդակով։ Առերեսումը սկսելուց առաջ որոշեցին, որ ինձ որպես Գագիկ Ծառուկյանի պաշտպան հեռացնում են վարույթից, այսինքն թույլ չեն տալիս, որ հանդիսանամ Գագիկ Ծառուկյանի պաշտպանը, որովհետև այդ Իրանի քաղաքացին ցուցմունք է տվել, որ իրենց ընդհանուր հանդիպումների ժամանակ ես եւս ներկայ եմ եղել որոշակի հանդիպումներին Ծառուկյանի հետ եւ իրենք դիտարկել են, որ ես կարող եմ գործի վերաբերյալ տվյալ ունենալ եւ որպես վկայի կարգավիճակում հարցաքննվել։ Ես ուզում եմ նշեմ, որ սա ապօրինության գագաթնակետն է եւ ես պետք է ասեմ, որ դրա մասին ըստ էության երեք արդեն հիմքեր էին փորձում դնեին եւ իրենք այս ապօրինությունով վախից պնդում եմ, նշում եմ, որ վախից ինձ հեռացեցին վարույթից, որովհետև այն ապօրինությունները, որ իրենք կատարում էին, երեք ուղղակի ջախջախել ենք, իհարկե դրանց առաջ եւս ջախջախել ենք եւ այս բառեր չեն ուղղակի։ Ուրեմն երբ որ տուժողի հարցաքննությունը կատարվում էր, այն հարցերը, որոնք որ ես ներկայացնում էի տուժողին, հետեւողականորեն եւ այն պայծ սկսած, երբ որ վարույթի մարմինը տեսնում էր, որ իրենց նախորդ բոլոր ցուցմունքները կոտրվում են եւ ուղիղ հակասական ցուցմունքներ են ստացվում, սկսում էր հանել հարցերը, այսինքն հարցը տրվում էր, քննիչացում էր վարույթի հետ կապ չունի հանում էր։ Իհարկե մենք նշում էինք, որ սա ակնհայտ ապօրինություն է եւ կողմնակալություն, որովհետեւ դուք ամեն ինչ անում եք, որ տուժողը չկոտրվի, այսպես ասած, եւ շարունակի ձեր թեզը պնդելը։ Եվ շարունակությունը այսպես անդադար մի քանի ժամ այս հարցաքննություններով ամբողջ process-ի ընթացքում հիմնավորել ենք, որ տուժողը ինչ ասելա սուտ ասը, եւ իրենք հաջորդի բոլոր գործողություններից հետո արդեն հասկանալով, որ այսօր նույն կերպ պետք է շարունակեմ իմ հարցաքննությունը, որոշեցին, որ ինձ վարույթից հեռացնեն։ Նորից եմ ասում, ամեն ինչ անում են, որ գոնե նշույլ պահեն մեղադրանքի, որ ցույց տան իբր թե հիմնավորումներ ունեն, բայց ես վստահեցնում եմ, որ մենք կոնկրետ ապացույցներ ենք ներկայացրել եւ դեռևս ունենք անհերքելի ապացույցներ, որոնք կներկայացնենք եւ կհիմնավորենք, որ ինչ ասել է իրանական կողմի տուժողները, բոլորը ամբողջությամբ սուտ են եւ արդյունականացող մարմինն էլ գիտի դրա մասին, քննչական եւ դատախազական մարմինները, բայց չեն ուզում տեսնել։ Հիմա տեսեք, իրավական մասով անդրադառնամ։ Ինչ են արել։ Քննչական խումբ, այսինքն ուղղորդել է իրանց։ Ես վստահ եմ, որ ուղղորդել են, որովհետեւ տեսեք ինչ կար։ Երեք այդ անձը հանկարծակի սկսեց իմ մասին ասել, որ Երեմ Սարգսյանը ինչ որ հարցազրույցներ է տալիս։ Այդ հարցազրույցներից ինքը շատ նեղվել էր եւ նշում էր, որ ամբողջ իրանական հերոստալիքներով իմ հարցազրույցներն է ընթանում եւ իրենք կոպիտ ասած այնտեղ խայտարակվում են եւ մի քանի անգամ նեղվեց, դրա մասին արտահայտեց եւ դրա համար հարց տվեցի։ Ասացի ինքեր, դու ոնց որ թե քո նախկին ցուցմունքներում որևէ տեղ չես ասել իմ մասին որևէ բան։ Հիմա այս հարցազրույցները տեսնելուց հետո, այսօրվա առերեսումը տեսնելուց հետո օրինակ ինչ ծագեց քո մոտ, որ սկսեցիր իմ մասին ինչ որ բաներ ասել, դա ասած դες կարևոր չեմ համարում դա եւ այլն, դրա մասին չպատասխանեց։ Եվ ավելի կարևոր բան ասեմ, հարցրեցի, եթե դու ինձ ասում ես, որ ճանաչել ես Ծառուկյանի հետ միասին, որպես ով ես ճանաչել, ինքը ուղիղ նշեց, որ ճանաչել եմ որպես Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Հիմա քրեական դատավարության օրենսգիրքը ասում է չի կարող որպես վկա հարցաքննվել փաստաբանը կապված իր կողմից որպես փաստաբան մատուցող ծառայությունների հետ։ Հիմա տուժողը նույնիսկ իրենք այդքանը չեն ֆայմել, չեն հասցրել սովորացնել։ Ես կանխեցի հենց առերեսման ժամանակ այդ հարցը տվեցի, որովհետև տեսա որ են տանում։ Ես տեսա, որ ուզում են հիմքեր նախապատրաստեն ինձ վարույթից հեռացնելու համար, որովհետև շատ եմ խանգարում իրենց այս ապօրինությունները բացահայտելով։ Որոշեցին, որ հիմքեր ստեղծեն եւ վստահ եմ, որ նույնիսկ գուցե սովորացել են կամ գուցե ինձ ինքը տեսնելով, որ ես նաեւ իրեն համար ոչ բարենպաստ process եմ վարում կամ հարցազրույցներ տալիս, ինքն է խորհրդակցել թե ոնց անի։ Հիմա մեր վարույթի իրականացնող մարմինների համար այս իրանցիների ասածները վերին աստիճանի ճշմարտություն են, դատարկ խոսքերը, որը ոչ մի հիմնավորում չունեն։ Այն փաստարկները, որ մենք ենք ներկայացնում, իրենց համար կարծեք թե sense չեն էլ տեսնում, չեն էլ լսում։ Հիմա տեսեք, ինչ են ասում, ասում են ուրեմն անձը ցուցմունք է տվել, որ Գագիկ Ծառուկյանի հետ միջև ծանոթանալը իմ միջոցով է ծանոթացել եւ որոշ հանդիպումների ես ներկա եմ եղել։
ասում է դե քանի որ նման բան է ասել, հետևաբար Երեմ Սարգսյանը կարող է որպես վկա արձակնվել, իմիջիալոց նաև ծանուցագիր են հանձնել, որ այսօր ժամը 15:00-ին ներկայանան որպես վկա արձակնության։ Հիմա սենց ուղղակի հարցը տալիս եմ իրենց, այսպես։ Ասում եմ մի հատ գնացեք ամբողջությամբ ձեր բոլոր համակարգերով, ձեր իրավագիտության դոկտորներով, պրոֆեսորներով, եթե ունեք, բոլորով միասին մտնստեք քննարկեք եւ հասկացեք ինձ որպես փաստաբան։ Իրավունք ունեք հարցաքննելու թե չէ։ Հիմա այս օրենքը ցիտում եմ ձեր համար, հարգելի իրավապահ մարմինների գործընկերներ, որ բոլորը գոնե կարդաք, եթե տեղը չգիտեք այդ օրենքի թե որտեղ է, ես ձեզ ասեմ, որպեսի գնաք նեղություն չքաշեք, ծանոթանաք, թե որ գրված է, որ որպես վկա չի կարող հարցաքննվել կամ առարկաներ, փաստաթղթեր կամ այլ նյութեր ներկայացնել փաստաբանը, բարձելու համար տեղեկություններ, որոնք նրան կարող են հայտնի լինել կապված իրավաբանական օգնության դիմելու կամ նման օգնություն ցույց տալու հետ։ Ես չեմ ասում, որ ես Գագիկ Ծառուկյանի փաստաբանը, իրենց տուժողը առերեսման ժամանակ իմ հարցին, ընդ որում նորից եմ ասում, ես գիտեի, որ իրենք այս process-ը հատուկ են անում, ես այդ հարցը տվեցի կանխելու համար, իրենք չհասցրեցին տուժողին սովորացնեն, որովհետև հիմա վստահ եմ, հեսա հաջորդիվ ցուցմունքներով կսովորացնեն, որ ինչ որ այլ բաներ ասի, բայց այդ պայդրությամբ, երբ որ հարցը տվեցի, դու ինձ որպես ով ես ճանաչել, ինքը նշեց որպես Հայաստանի լավագույն փաստաբաններից մեկը եւ որպես Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Հիմա եթե այդ անձի ասածով ես փաստաբանն եմ եղել, այսինքն դուք չեք տեսնում, որ ես փաստաբան եմ, ուզում եք ինձ հարցաքննեք, այսինքն ես գամ անձին իրավաբանական օգնություն ցույց տամ, հետո ինձ կանչեք հարցաքննեք, ասեք, հələ արի ասա, հետո իրավաբանական օգնություն ցույց տալու ժամանակ ինչ ես խոսել, բա օրենքի ամբողջ իմաստն է, ինչի՞ է մեզ նման արտոնություն տվել, որ փաստաբանը չհարցաքննվի, որպեսզի այդ փաստաբանական գաղտնիքը կարողանանք պահենք, այսինքն իմ վստահորդը ինչ հարցրել է, ես ինչ խորհուրդ տվել եմ, ինչ process եղել է, այդ ամեն ինչը մտնում է փաստաբանական ծառայությունների մեջ։ Ուրիշ բան ես Գագիկ Ծառուկյանի հետ որպես հարազատ փողոցով քայլելուց լինեմ, ինչ որ հանցագործություն լինի, ես մականատես լինեմ, այդտեղ ես վկա կարող եմ լինել։ Բայց եթե ես այդ process-ում օրինակի համար պատկերացեք Գագիկ Ծառուկյանի հետ գնում եմ հարցաքննությունից հետո ինքնից ինչ որ բան ասում։ Այնց կանչեն հարցաքննության, ասեն այդ կասես Գագիկ Ծառուկյանը քեզ ինչ էր ասում, հա։ Էս է մակարդակը իրավական համակարգի եւ իրավական պետության։ Լավ, հասկանալի է վախը, հասկանալի է իրավական անհնարինությունը պայքարել։ Տեսեք, ես մի բան եմ ուզում ասել։ Մեզ միշտ ասում են դուք ինչի եք հակառակ կողմից հանդես։ Ընկերներ, մենք հակառակ կողմից հանդես չենք գալիս։ Մենք օրենքն ենք պաշտպանում։ Ես որպես փաստաբան մի հատ զենք ունեմ։ Դա իմ գիտելիքն է եւ օրենքը պաշտպանելն է։ Ձեր փոխարեն Եթե դուք ունեք հնարավորություն օրենքը պաշտպանելու, ուրեմն ես անզեն եմ դառնում։ Եթե դուք օրենքով եք գործում, ես անզեն եմ դառնում։ Բայց երբ որ դուք ապօրինություններ եք անում, ես դրա մասին բարձրաձայնելու եմ, դրանք հիմնավորելու եմ, հակառակը հաստատելու եմ, ու դուք էլ պետքա դրա հետ հաշվի նստեք։ Եթե վախենում եք, որ բոլորը բացահայտվում է, անկախ դրանից ես հիմա այս գործով, եթե Գագիկ Ծառուկյանի պաշտպան, իհարկե սա բողոքարկելու եմ դատախազին, հետո դատարան, մենք վստահ եմ, որ այս ամեն ինչը չի կարող ասենք, այս խայտարակությունը մնա ուժի մեջ, էլի, ասին նույնիսկ նպատակը մենակ մի բան կարա լինի, չէ, ինձ հեռացնել, որ ես չխանգարը։ Բայց դա չի նշանակում, որ մնացած վարույթներով ես չեմ կարողանալու ներկայացնել Գագիկ Ծառուկյանի։ Այն բոլոր հանցագործությունները, որ միջև հիմա կատարել են, այդ բոլորով ես հիմա գնալու եմ անմիջապես շարունակեմ մասնակցությունը եւ այդ խայտարակությունները միջև վերջ հիմնավորելու եմ այս ապօրինությունները։ Պարոն Սարգսյան, իսկ կարող է նպատակ կա, որ վկայի կարգավիճակից դուք այլ կարգավիճակ ունենաք։ Mən բացառվում է, ես չեմ կարող որևէ այլ կարգավիճակ ունենամ, որովհետեւ ես որպես փաստաբան խորհուրդ եմ տվել իմ վստահորդին կոնկրետ գործողության հետ կապված։ Այսինքն քննարկենք, քանի որ դուք փաստացի արդեն վկայի կարգավիճակ եք ստանում։ Դե գիտեք ինչ կա, եթե մենք գնանք մեր իրավապահ մարմինների տրամաբանության մեջ, եկեք օրինակ մտածենք, որ մատները սուն վրա դնենք այս բոլոր հավաքվածներից, ասենք այն անձներ կարա մեղադրել։ Ինչ ա եղել, իրանց ոչ է, մի բան կանեն էլի։ Այսինքն եթե այդ տրամաբանության, որտեղ Ծառուկյանի մեղադրանքն էլ է մեծ հաշվով դա, ասենք հասկանում եք, չէ՞, անձը ընդհանրապես հերքում է, որ Գագիկ Ծառուկյանը ընդհանրապես գումար է ներդրել բիզնեսին, սա ապացույցներ ունենք, ու ինքը ասում ամբողջը ես եմ դրել, մի հատ ապացույց չկա։ Ասենք ոնց կարելի է այս խայտարակության դիմանալ, ասենք իհարկե Ծառուկյանն էլ հասկացավ ինչա կատարում, որովհետև ինքը ամբողջ process-ը տեսել է եւ դատարանում, թե ինչ օրենք դնում է իրավական առումով իրենց, թե առերեսման ժամանակ կոնկրետ ինչ էր կատարվում, ու ինքը միանգամից հասկացավ, որ ինձ հեռացնում են վարույթից, որպեսզի այս
ճնշումը, որը իրականացվում էր եւ խայտարակությունը հերթով հիմնավորվում էր, այս տուժողներին էլ բերել են հասել։ Հիմա տեսեք, այնպես են արել, որ իբր առանցին շարունակեն առերեսումը, որ տուժողների շարունակությունը հարցակնություն, այս process-ը չլինի, բայց բնականաբար իմ գործընկերները այնտեղ են, իրենք պրոֆեսիոնալ մակարդակում կարող են դա անել, բացարձակ որևէ խնդիր չունեն, բայց մեր մեջ նաեւ աշխատանքային բաժանում կար եւ այս առերեսումների հետ կապված կոնկրետ ես էի գործողություններ իրականացնում, բաժանում էինք արել։ Հիմա էլ կարող են այդ ամեն ինչը անել, բայց սա խայտարակությունը հիմա բացարձակ կհայտնվի քննիչին եւ նաեւ կհրաժարվենք առերեսումներից, որովհետեւ երեկվանից սկսած մենք անդադ ասում ենք, ընկեր, ասենք դու ոնց կարող ես այս հարցերը հանել, որոնք որ մենք տալիս ենք։ Եթե սա ուղիղ մեղադրանքի մեջ նշած փաստեր է, ասում է գործի հետ կապ չունի։ Մենք էլ ասում ենք, լավ, եթե դու իմ ասում ես գործի հետ կապ չունի, երկու պատճառ կա։ Կամ մեկը դու իրավական գիտելիքների առումով չես տիրապետում սրան, ինչը շատ վատ է, բայց մենք վստահ ենք, որ տիրապետում ես։ Հակառակ ուրեմն ակնհայտ կանխակալությունն է, որ դու կոնկրետ ամեն ինչ անում ես, որ այս հարցը չհնչի, պատասխանը չհնչի, որովհետև ստանալու ենք այն ապացույցը, որը որ ջախջախելու է։ Իհարկե նորից մնացած առումով ստացել ենք, այստեղ էլ կարելի ասել ոչ մի գործ էլ չկա։ Բայց հիմա իրենք ուզում են շարունակ, գուցե սովորացրել են, գուցե տուժողներն են բողոքել, այսինքն ակնհայտ առերեսման ժամանակ բողոքում էր, որ ես հարցազրույցներ եմ տալիս եւ ամբողջ իրանական հերոստալիկներով այս ամեն ինչը ասում ամեն օր մենք ձեզ ենք տեսնում այնտեղ ու այդ ամեն ինչ իրեն նեղում է որովհետեւ ինքը այնտեղ է բնակվում իր խայտարակությունները ապօրինություններ տեսնում են իսկ մեր մոտ կարծեք թե մեր իրապահ մարմինները ասենց ոսկե ձկնիկ են գտել իրենց համար որովհետեւ շահերը համապատասխանում է փոխադարձաբար նրանք գումար են ուզում էսպանցիկ էլ ուզում են Ծառուկյանին կալանքի տակ պահեն երկուստեղ համատեղ շահերը բռնում է փորձում են իրար հետ համագործակցեն Պարոն Սարգսյան եկելի փոքր ուշնյացակ իրենց պատճառաբանությունը ձեզ վարույթից հեռացնելու որն էր իրենք ասում են որ Իրանի քաղաքացին ցուցմունք է տվել որ ես այս ընդհանուր բիզնես գործունեության հետ կապված հանդիպումներին որոշներին մասնակից եղել եմ հիմա հարց եմ տալիս ասում եմ լավ ենթադրենք ասում եմ նախ միջև դրա մասին չես ասել ինչի չես ասել հետո ասում եմ ինչից դու որոշեցիր որ հիմա նման բան պետք է ասես եւ երրորդը Եթե դու ասում ես որ այդպես է, ես որպես ով եմ եղել այդտեղ, դու ինձ որպես ով ես ճանաչել, ասում եմ որպես Հայաստանի լավագույն փաստաբաններից մեկը եւ որպես ամենակարևորը Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Այսինքն ես այնտեղ չեմ եղել մասնավոր անձ, ես չեմ եղել բիզնես գործընկեր, ես չեմ եղել, չգիտեմ, ընկեր, ես եղել եմ այնտեղ Գագիկ Ծառուկյանի փաստաբան, որին կանչել է որպեսի խորհուրդներ հարցնի, հա հասկանա, ասենք հարցը քննարկում կա, քննարկման ժամանակ իրավարական խորհրդատվություն ստանա ինձանից եւ ստացել է։ Հիմա այսինքն եկեք պատկերացնենք այսպես, էլի, իրավական մշակույթը եվրոպական երկրներում ավելի ուժեղ, այսինքն բոլոր խոշոր գործարարները պարտադիր իրավաբանների միջոցով են գնում բանակցությունների։ Հիմա գնում է բանակցությունների, այսօր փաստաբանի հետ, հետո այդտեղ process-ներ է լինում, ասում են, չէ, այս փաստաբանը այլևս չի կարող մասնակցել, որովհետեւ ներկա է։ Հա, բա ներկա պետք է լինի։ Այսինքն մարդու փաստաբանը դու ոնց ես իրան զրկում փաստաբանի իրավունքից։ Այսինքն եթե տենց լիներ օրենքը նման բան չէր նախատեսի որ փաստաբանը չի կարող հարցակցել հիմա ծանուցագիր են տվել որ գնամ հարցակնության որ գնամ ինչ ասեմ ընկեր դու չգիտես որ ինչ չես կարող հարցակնես որպես փաստաբան կանչել ես հարցակնության որ ցույց տաս դե որ որոշում եմ կայացել հետևից էլ կանչում եմ հարցակնության ասենք այս խայտարակությունը միջև ոնց կարա ասենք միջև ու կարա գնա իսկ այս վարույթում ներգրավելու համար ինչ քայլեր եք ձեռնարկելու որտեղ ասեցիք աշխատանքի բաժանում է այդուհանդերձ ուրեմն այսպես է կա վարույթ որը որ բացառապես իրենք են քննում հա որից որ ինձ հեռացրեցին եւ կա այն վարույթները որոնք մենք ենք նախաձեռնելու ես արդեն նշել եմ այդ բազմաթիվ հանցագործությունները այդ թվում սա որ այդ բոլորով օրինակ բռնություն գործադրելը տան մեջ տան կադրերը հրապարակելը նախապես ակնհայտ ապօրինի մեղադրանք առաջադրելը սահմանը փակելը թույլ չտալ մեկնելը առյուծի անկումը եւ սա հետագա էլի հանցագործություն է բոլորով հաղորդումներ ենք ներկայացնելու վիճարկել եք միանշանակ վիճարկել ենք եւ այդտեղ էլ կոնկրետ հանցագործության փաստեր կա որ ներկայացնելու ենք հիմա այս պայդրությամբ Կեթամ այդ վարույթները հիմա առավել ակտիվ կգործադրենք, իհարկե սա նաև կբողոքարկենք, դատախազություն պետք է բողոքարկենք առաջին հերթին, եթե դատախազությունը չբավարար, հետագայում դատարան, բայց ուղղակի ես իմ գործընկերներին կոչ եմ անում, որպեսզի մնան իրավական հարթությունում, որովհետև իրավական գործիքակազմ ունենալ, պաշտոն ունենալ եւ այդ իրավունքը ունենալ, դա դեռևս չի նշանակում ամենաթողություն եւ ինչ ուզում եք անել։ Սա գործընկերային հարաբերությունների մակարդակում պետք է լինի, եւ դուք հստակ գիտեք, որ չեք կարող ինձ հարցակննել Բայց այդքանից հետո այս գործողությունները անում եք, ասենք լավ, մենք հասկանանք, որ դուք իրականում իրավաբանությունից չեք հասկանում,
Թե ուղղակի ընդունենք որպես փաստ, որ ակնհայտ ապօրինություն եք անում, ասեք իմանանք որ մեկը, եթե գոնե չեք հասկանում, ասենք լավ դե մարդիկ չեն հասկանում, փորձենք այդ ուղղությամբ մտածենք, բայց ես վստահ եմ որ հասկանում եք, որ հասկանում եք ինչի եք անում, որովհետև Գագիկ Ծառուկյանն է եւ ես նրա պաշտպանն եմ, ես ամեն ինչը ձեզ խանգարում, հա։ Պարոն Սարգսյան, հիմա քննարկում ներկայացնելու եւ հրաժարվելու եք Դե ես այս բանը այլևս բացառք հայտնելու իրավունք չունեմ, որովհետև մասնակից չեմ, բայց իմ գործընկերները ներսում եւ պարոն Ծառուկյանը միանշանակ այս բանը բացառք են հայտնելու եւ այս ապօրինությունների մակարդակում հրաժարվելու են որևէ այլ գործողության մասնակցելուց, միջև մենք այս գործընթացները փորձենք բողոքարկումներով հասկանանք ինչ ընթացք կստանանք։ Գործունեության մեջ եղել է, որ դուք իրավական խորհրդատվություն, հա, գործունեություն չի եղել, իմ մասով երբեք չի եղել, չեմ լսել, որ իմ գործընկերների մասով լինի, դա նորմալ է, եթե իրականում փաստաբանը չի եղել որպես փաստաբան եւ ծառայությունը չի մատուցել, այսինքն այս պարագայում ինքը ընդամենը մասնավոր անձ եղել, այո, այստեղ օրենքը ոչ մի արգել չի նախատեսում, բայց նույնը տուժողն է ասում, ախր դուք ձեր ինչը որ հիմք եք ընդունել, բտակը գրեիք, շարունակության մեջ գրեիք, որ տուժողը նաեւ հասել է, որ որպես փաստաբան, այսինքն դուք դա չտեսաք, այսինքն sense կարդում ենք, այսքանը տեսնում ենք, հետո մի մասը չենք տեսնում, նոր շարունակություն տեսնում ենք։ Շնորհակալություն, հիմա մենք գնանք բողոքարկումների։ Գիտեք, տեսեք, այդ փաստը ասվել է երեք։ Եթե իրանք կարծում էին, որ դա խոչընդոտ է, իրենք պետք է երեք հենց այդ փաստը իմանալուց հետո կոնկրետ այս գործողությունը կատարեն։ Այսինքն փաստն իմացել են դժողի ասել։ Իհարկե։ Ընդ որում դժողը բնականաբար շատ է խեղաթյուրել փաստեր, ինչի մասին նաև առերեսման ժամանակ է իրան ասվել, բայց բացարձակ կապ չունի թե ինչ է ասում։ Կարևորը ես հանդես եմ եկել որպես Ծառուկյանի փաստաբան, թե ոչ։ Այս փաստն ամենակարևորը։ Հիմա սա իրենք ունեն եւ միջև էդ էլ իրենք դժողի ասած ունեին։ Բայց եթե ունեիք առերեսման հենց սկզբից, ինչի օրինակ ինձ այդ վարույթից չեղած, որտեվ այդ բանը դեռևս չէին հասկանում թե ոնց կգնա։ Երևի դժողին լավ սովորացել էին կամ դժողը գալու է process-ից զարգացումից, այսօր էլ որ ինձ կանչել են հարցականը, ես եկել եմ որ առերեսումը շարունակենք, ընդ որում երբ որ եկանք սկսելու էինք, սպասեցինք, չի սկսում, մեկ էլ հանկարծ որոշում։ Այսինքն սա նշանակում է, որ չգիտեմ, հավանաբար այլ տեղերից է եկել նաև այս հրահանգը, որ նման որոշում կայացնի։ Ես տենց եմ տեսնում, որովհետև այլ պատճառ չեմ տեսնում, թող մեծամտություն թվա կամ չթվա, ինձ բացարձակ չի հետաքրքրում, ես մի բան գիտեմ։ Եթե սա օրենքի հետ բացարձակ կապ չունի եւ ուղիղ հակասում է օրենքին, եւ դուք սա անում եք, ուրիշ պատճառ չկա, եթե օրենքով չի, ուրեմն կա դիտավորություն, իսկ դիտավորության տակ միշտ կա շարժառիթ։ Այդ շարժառիթը որն է, մեկուսացնել այս վարույթից։ Բացարձակ որևէ, եթե մեկը գիտի այլ պատճառ, թող ինձ ասի, ես այլ մեկնաբանություն տամ։ Այսքանն է, շնորհակալություն։ Այո։